Ես միանում եմ վերջի կոչին, որ պետք է մենք միասին բացահայտենք մեր գյուղերը, բացի մեր գյուղերը, բացահայտենք մեր երկիրը, բացի մեր երկիրը, ամենակարևորը մենք պետք է բացահայտենք բնակիչներին, տաղանդավոր արվեստագետներին, բացահայտենք այն շնորհալի մարդկանց, ովքեր որ գուցե նաև բնավորության պատճառով շատ համեստ են եղել ու երկար ժամանակ չեն կարողացել համեստության պատճառով մարդիկ իմանան նրա աշխատանքները, որպեսզի բացահայտեն, որպեսզի մենք էլ կարողանանք ավելի մոտ ծանոթանանք այդ ամենի հետ։ Ինչ համար եմ խոսում արվեստագետներին։ Երբեք ուշ չէ, չէ՞։ Երբեք ուշ չէ։ Դա հավատացնում եմ ձեզ, որ երբեք ուշ չէ, սա իզուր չեն այս խոսքերը։ Իսկ ինչի համար էի խոսում նաև հատկապես արվեստագետներին, որովհետև հուլիսի 22-ից մինչև 30-ը, հուլիսի 22-ից մինչև 30-ը, լավ ֆիքսեք, Հայաստանի նկարիչների միությունում կկայանա 20-րդ դարի հայ բնանկարիչ Համլետ Մինասյանի աշխատանքների ցուցահանդեսը։ Ավելի մանրամասն արդեն կխոսենք մեր հյուրերի հետ, թե ով է վարպետը եղել, ինչ աշխատանքներ են եղել, ինչի է այսպես ոչ այդքան հայտնի եղել նաև այդ կենդանությանը։ Իհարկե, ընթացքում կիմանանք նաև, թե բացի ցուցադրությունից ինչպիսի անակնկալներ են սպասվելու ընթացքում։ Մեր տաղավարում են, շտապ ենք ներկայացնել մեր հյուրերին, մեր տաղավարում են Ալա Հայթայանը, ցուցահանդեսի համադրող և արվեստի տեսաբան, նկարիչ, Վալենտինա Գրիգորյանը, ցուցահանդեսի համակարգող, և Երվանդ Ռումյանը, Համլետ Մինասյան, կենսագրական փաստագրական ֆիլմի բեմադրող ռեժիսոր։ Բարի լույս։ Բարի լույս։ Ուրախ ենք առավոտը ձեզ հետ սկսել։ Ինձ օրինակ շատ հետաքրքիր է։ Արդյոք սա վարպետի բնավորությունն էր, որ այսպես համեստ էր ու փորձում էր զուսպ իր աշխատանքով ընտանիքին հոգ տանել, ընտանիքի մասին ապահովել ամեն ինչով, ձեռք հետ էլ կողքից այսպես ինքը իր աշխատանքներն էր անում բոլորից հեռու, բոլորից թաքուն, գողտրիկ, թե հասարակության անուշադրություններ կամ ոլորտի անուշադրություններ, որ այդպես էլ չկարողացավ այն մեծ համբավը ձեռք բերեր կենդանության օրոք։ Կարծում եմ ոլորտի անուշադրությունը չէր, որովհետև Համլետ Մինասյանը, ով ծնվել է 23 թվականին, գրեթե խորհրդային կարգերի օրոք և մահացել է 94 թվականին, կարելի ասել ամբողջ խորհրդային մի ժամանակաշրջան է ապրել, հենց այդ ժամանակ մենք արձանագրում ենք, որ հայ արվեստը մեծ ծաղկում ապրեց և իսկապես արվեստի հանդեպ ուշադրությունը բավականին մեծ էր, բացվում էին թանգարաններ, տպագրվում էին պատկերագրքեր և այդ ամբողջը իհարկե արվում էր նաև պետության կողմից, բայց Համլետ Մինասյանի պարագային, երբ որ հանդիսատեսը կայցելի այցելուն և կտեսնի այդ բնանկարները, որովհետև ինքը իսկապես բնանկարիչ է, պետք է մի փոքրիկ բանալի տալ մարդկանց, որ տվյալ ժամանակաշրջանում անշուշտ շատ ավելի քաջալերվում էին պրոպագանդիստական արվեստը, որի մեջ որ այդ սոցրեալիզմի աշխատանքային շերտը, բանվորությունը, գյուղատնտեսությունը և այլն պիտի գրավեր ցուցասրահի ամենակարևոր մասերը։ Եվ Համլետ Մինասյանի նման մեկը, ով ավելի ինչ-որ առումով առանձնացված էր բնության մեջ, անշուշտ այդպիսի մեծ հնչեղություն չպիտի ստանար նույն այդ ժամանակաշրջանում, և ինքը դա ես ինքս որպես իր կյանքի և արվեստի ուսումնասիրող հասկացել եմ, որ ինքը գտել է իր դրախտը ինչ-որ առումով, կազմակերպելով իր կյանքը, եղել է գեղարվեստի կոմբինատի ձևավորող նկարիչներից, այդ ձևով կարողացել է վաստակել, բայց իր հիմնական էներգիան ինքը ներդրել է բնանկարչության մեջ և այդ նվաճումը հանդիսատեսը կարող է տեսնել, երբ որ այս չափ համընդհանուր, համապարփակ կներկայացվի նկարիչը։ Ով բացահայտեց գիտեք ուրեմն այսպես ասեմ, ինքը ունեցել է շրջապատ, համակիրներ, նկարիչներ, ովքեր իրպես իրենց մեքենայով այդտեղ Առաքելը Առաքելյան, Միքայելը Գյուրջյան, հայտնի անուններ են սրանք, ովքեր որ իսկապես մտնում էին Հայաստանի թաքնված անկյունները այն ժամանակ ոչ սարյանական, ասենք, այդ մեծ բնանկարների սյուժեները, ոնց որ մենք գիտենք Գառնին և այլն, և այդ ձևով իրենք բացահայտում էին իրենց Հայաստանը, այնպես որ իր շրջանակում ինքը հայտնի է եղել, բայց գրեթե այդ սերունդը այլևս չկա, կան նոր սերունդներ և իրենց համար սա կլինի իսկապես բացահայտում։ Եվ ինչպես եղավ գաղափարը, որ արդեն մոտենում է հոբելյանական տարին, հարյուրամյակը, ու պետք է պատրաստվել դրան ու ունենա անհատական ցուցադրություն Համլետ Մինասյանը։ Ես ասեմ, թե կարող եմ խոսել։
Hamlet Minasyan-ի ընտանիքը, ովքեր գնահատելով նկարչի տաղանդը, ցանկացան, որ արդեն 100-ամյակին նվիրված մարդիկ նույնպես տեղեկանան, ծանոթանան նկարչի տաղանդին, ու մենք փորձեցինք զբաղվել արտ մենեջմենթով, փորձեցինք զբաղվել նկարչի արդեն գործերի լուսաբանմամբ, պարոն Հայթայանի օգնությամբ, քանի որ ես էլ լինելով նոր սերնդից, տեսնելով նման տաղանդավոր նկարչի, որին, գիտեք, նույնիսկ եթե մարդ արվեստից հեռու է, կարող է նկարներով հասկանալ շարքերից։ Մենք ոգևորվեցինք ու փորձեցինք օգնել ու Իգորց ցույց տան մարդկանց ծանոթանալ այդ։ Ինչ լավ ոգևորված եք գնաց դրական բանկադրամիջոցին, է, ինչ քայլեր սկսեցիք անել։ Ես ոնց հասկանում մեր ձեր դիմաց սեղանին գիրք կա դրված։ Գիրքն է, բայց գրքի մասին պետք է պարոն Հայթայանը խոսի իհարկե։ Լսում ենք ձեզ մեծ սիրով։ Տեսեք, նկարչի մասին վերջի 20 տարում մի երկու ավելի փոքր պատկերագիրք տպագրվել է Փարիզի ցուցահանդեսի համար, 85-ամյակի համար, բայց հարցը նրանումն է, որ երբ որ ես ուսումնասիրեցի իր արխիվը, ինձ համար բացահայտեցի նաև, որ այն աշխատանքները, որ արվել են ուրեմն թատերական ոլորտում, և որպես Գեղարվեստի կոմբինատի ձևավորող նկարիչ, ինքը ձևավորել է մեր գյուղերի մշակույթի տան բեմերը, ճեմասրահները եւ այլն, հասկացա, որ սա արվեստի մի տեսակ է, որը վերացավ մեր մեջ։ Այսինքն, այսօր գյուղերում բոլոր այդ մշակույթի տները կամ նորոգվում են նոր ձևով, երբեմն այդ որմնանկարները կամ ընդհանրապես իրենց նպատակով չեն ծառայում, այլևս իր նպատակով չեն ծառայում, եւ իր արխիվը ուսումնասիրելով տեսա, որ հսկայական նյութ կա, որը չի ցուցադրվել, եւ այս դեպքում արդեն մեր ցուցահանդեսի մի հսկայական մաս տրված է այդ գրաֆիկական աշխատանքներին, որոնք արվել են փոքր, բայց հետո նկարիչները դրանք մեծացրել են, և որոշ գյուղեր այսօր դեռ կան, որոնց այդ վարակույրները, բեմերի և այլն դեռ ձևավորված են այդ թվերին, և ինչն է շատ կարևոր, որ այս սերունդը նկարիչների կարևոր էր համարում, որ տեսողական Հայաստանը մտնի նաև արվեստի մեջ ձևավորման մեջ։ Այսինքն, կյանքի ձևավորումները, լինի օրնամենտալ, լինի օգտված մանրանկարչությունից, որպես ձևավորում, որպես ոչ, ինքը շատ հետաքրքիր ընթացք ստացավ, և նաև որոշեցի դրանք ներկայացնել, որը երբեք չէր ներկայացել, այսպես պապկաների մեջ այդ գծանկարները կային, այն ժամանակ համարվել են պետպատվերներ, այսպես ասենք, բայց արդեն այս 30-ամյա ժամանակաշրջանից, եթե նայում ենք, հեռավորությունից իրենք հետաքրքրություն են ներկայացնում, և դա պետք է տեսնել, և դա կարևոր լրացում է նաև իր հիմնական արվեստին։ Եվ կարևոր է հիմա էլ, այդ նույն խորուրդ, այդ նույն պակտարկը, տեսողական մեր Հայաստանի հետ, հիմա էլ շատ-շատ կարևոր է։ Հատկապես որ ես ոգևորված երիտասարդությամբ, շատ ուրախացել եմ։ Եվ հետաքրքիր է նաև այն, որ նույն գրքի միջոցով, ցուցադրության միջոցով մենք նկարչին բացահայտում ենք մի քանի ուղություններից, ու այդ ամենը ամփոփելու հետագայում նաև մեծ արխիվ ունենալու համար, ինչպես եղավ գաղափարը, թե կրկին առաջարկեր ստեղծել ֆիլմ նաև այս ամենի մասին։ Ճիշտ ասած, փորձեցինք արդեն եղած ինֆորմացիան վիզուալիզացնել, և արդյունքում որոշեցինք ստեղծել ֆիլմ հաստատաբարական ժանրում, կարճամետրաժ, որտեղ Համլետ Մինասյան կերպարը ամբողջությամբ կներկայացվեր երկու տեսանկյունից, որպես նկարիչ արվեստագետ և որպես մարդ անհատ արդեն։ Ուրեմն նկարահանումները սկսեցինք, որը ընթացքում նկարանեցինք արվեստաբանների, նկարիչների, ովքեր արդեն պետքա մեկնաբանեին Համլետ Մինասյանի արվեստը, և մյուս կողմից արդեն նկարանեցինք նաև ընտանիքի անդամներին, ովքեր կխոսեին Համլետ Մինասյանի որպես անհատականություն, որպես ընտանիքի հայր, նաև մարդ տեսակը կբացահայտեին։ Ֆիլմը սկսեցինք կառուցել, և քանի որ մեզ հասած արխիվանյութերը շատ քիչ են, հիմնականում լուսանկարներ էին, ցավոք սրտի վիդեո արխիվ չունենք, որոշեցինք շատ ինչ-որ հետաքրքիր նկարահանումներ անել, և այդ ուղղությամբ մեր ստեղծագործական անձնակազմը որոշեցինք լինել այն տարածքներում, որ եղել է Համլետ Մինասյանը, և այդ ռակուրսից ներկայացնել նաև այսօրվա տեսարանը, և քանի որ մեզ թողած ժառանգությունում մեծ անդրադարձ կա հատկապես Սևանա լճին և Վայոց ձորի մարզին, ուղևորվեցինք հենց այդ կողմ,
Եվ արդյունքում ստացվեց շատ հետաքրքիր համադրություն, այսինքն Համլետ Մինասյանի տեսանկյունից պատկերված նկարը այսօր, 3 եւ այսօր, եւ այս ամենը ցուցադրված է ֆիլմում։ Ֆիլմը երբ կցուցադրվի։ Ֆիլմը կցուցադրվի հա, հունիսի 29-ին Փակման ցուցահանդեսի Փակման օրը։ Նախավերջին։ Այսինքն 30-ն ճիշտ է։ Գիտեք, նմանատիպ նախաձեռնությունները ու մեր արվեստի ներկայացուցիչներին այսպես լուսաբանելը, ներկայացնելը, հանրությանը ճանաչելի դարձնելը միմիայն մեր օգուտն է ու մենք այդտեղից միմիայն դրական դասեր կարող ենք քաղել, այսինքն սովորելու լիքը շատ-շատ բաներ կարող ենք վերցնել ու սովորենք նաև իրենց աչքերով փորձենք դիտել նաև մեր շրջակա աշխարհը, անգին գանձերը, մեր հայրենիքը, մեր Հայաստանը։ Շնորհակալություն ձեզ ու հաջողություն եմ ապտում, վաղ մեկնակ արդեն կտրվի, մեզ մնում է մենակ հիշեցնել, որ հուլիսի 22-ից հուլիսի 30-ը նկարիչների տան, նկարիչների միությունում, այսինքն տեղի կունենա, վայ, շունչս կտրվեց, Համլետ Մինասյանի աշխատանքների ցուցահանդեսը։ Չէ, մոռանաք, ֆիքսեք ու անպայման պետք է դիտել, որովհետև քիչ առաջ էլ մի քանի նկար, որ արդեն աշխատանք մենք էլ դիտեցինք, ինձ էլ շատ ոգևորեց ու գրավեց։ Այո, պետք է հետևենք իրադարձություններին մշակութային, և ևս մեկ անգամ ձեզ շնորհակալ ենք հիմա գովազդ մեր եթերում։